Հայաստան Ղարաբաղ մեր բանվոր իրավունքները ով է պահելու вообще, ով հարց ունի։ Այսօր բոլորն էլ ունեն խնդիրներ։ Ներքին կարգով ախպեր, մեր Որովհետև հարգելիներս, այս տերանքներս լցվել է արդեն։ Մենք էս սերունդն ենք, որ ամեն ինչ էլ տեսել ենք այս պատմության մեջ, այս կյանքի։ Այս գործարանը 25 տարի առաջ, որ պարոն Ծառուկյանը եկավ, չգիտեմ, այտենց առավ ինքը, էսի մի օր չի կայնե։ Դրանից առաջ սաղ օրը աշխատում էր, կանգնում էր, աշխատում էր, կանգնում էր։ Ասենք, խանութի վաճառողը, որ խանութ ունի, ինքը կապ չունի գործարանի հետ էլ։ Այդ մարդը ուրախանում է, որ այս գործարանից փոշի է ելնում։ Ասում է, ահա, կգան փողով առևտուր կանեն այս մարդիկ։ Դուք ինչքան ժամանակ 15 տարի։ Անդերը Եվրոպա է, թողեցի եկա, մտա գործի, մի ամետվա մնացից դե։ Այսօր դրա փակել ես, ինչ անեմ, ընկեր վարչապետ, ուր է տանք։ Ինչ հող տանք մեր գլխին։ Ասեք մենք աշխատենք, դուք էլ ձեր հարցերը Հարու ձևի բաներ կա մեջքներից դրած։ Ընտանիք պահող տղամարդ եմ, կինս չի աշխատում, երկու հատ էլ երեխա։ Դե արի գնա դրանց պահի։ 15-ին ժողովուրդ լսեք, ես էսի ասում եմ ու 100% իմ խոսքին տեր եմ։ Եթե ինձ որևէ մի հատ ոստիկան զանգի ասի դուխի չես մուծել էս գումարը ու զանգելու է, գալիս ենք ինչ-որ բան բռնագրավենք, դրա պատասխանը արդեն ուրիշ ձև, ուրիշ ձևով կտենաք։ Ես ամեն ինչի ընդունակ եմ ու խոսքս ոչ մեկ ուրիշ ձև չընկալի։ Ես իմ շահերն եմ պահում, կներես։ Որևէ մեկը ստեղ թուրք չի, սաղս էլ հայ ենք։ Հայրենասիրությունից ում խոսցնես 3 կիլոմետր կխոսա, մտնես ինտերնետ կոմենտների տակ ինչ ասես կգրեն։ Ուր եք արա, ձեր ազգի տերեր եք, հել եք արեք, մի հատ տենանք, ով ա թուրք։ Ով ա թուրք ստե։ Ծառուկյանն ա թուրք, ով ա թուրք։ Բռնենք կաշին քերենք թուրքի։ Դրել են անունը թուրք։ Ցավը տարեմ, եկել ես նստել ես ռուլին։ Էս ազգի համար ինչ ես արել, արա, ընկեր, մի հատ հիմնարկ սարքել ես, որ իմ նմանը գա աշխատի։ Փակելա որ տա թուրքին։ Դե արեք իմ պատասխանը տվեք։ Նախճավան էլ մոտիկ է, ախպեր, էնա իրանից հեռու է չի։ Էդ ինչ բան ա, թուրք են դրել անունը, քանի կար ասում էր, հենց ես իրան ուզում եմ հարց տամ, թողա դեմս կայնի հարց տամ։ Նիկոլ Փաշինյան, քեզ եմ ասում։ Ասում էիր Արցախը Հայաստանն է եւ վերջ, կռվեք տղեկ։ Հիմա էլ ասում ես արա թշնամի են, ով ես դու вообще։ Կարաս ինձ պատասխան տա։ Քեզ ինչ էր արել։ Մենք, այս, դու մենակ Ծառուկյանի տունը չմտար, է։ Եկեղեցին ա Արա ով որ այդ մարդու հիմնարկից հաց ա ուտեմ, դու պենամո դրա տունը տվի Խաչերն են իջնում, դու ասում ես Ինչի՞ց ես խոսում, ընտանիքի արժեք գիտես որ արա դու вообще։ Հայ ես, լավ հայ ես, ես հենց Հրաման տուր, պիտի բացվի աշխատի էս զավոդը։ Ես չեմ ճանաչում այս հայրենի հողի վրա։ Փակելու եմ։ Ես չեմ ճանաչում։ Կազմակերպել եմ սա ռայոնը լցեմ ընդ։ Ես չեմ Արի օրլորի տար արա։ Այս հայրենի հողի վրա։ Էլ Մի հատ, եթե մեկը կա, որ թշնամանքով է ապրում, ես հենց հիմա մտածում եմ, որ էդի ներկայիս իշխանությունն է, որովհետև Բացեք քո աշխատի, որ ինչի եք մասնատվել իրարից։ Մեկը բիզնեսմեն ա, մեկը ամեն ինչ ունենք, ոսկի ունենք, աշխարհը չունի, ում եք սպասում։ Ռուսին ա տալ։ Մի հատ նավթ ունի Բաքուն, կզսնեմ ա սաղիդ։ Ու սաղին։ Հել է ձեր ոտի ձեր ոսկուն տերել եք, եկեք ձեր ցեմենտին տերել եք, այն մեկին կպեք իրար, արա ձեր հայրենիքը պահեք։ Չեք կարում, թողեք, հելեք, ես կպահեմ։ Հաջողակ մարդ ա, բիզնեսմեն, ախպեր, այդ մարդուն տանես, թողես անապատը, կծախես, այդ մարդը Աստծու կողմից տված է այդ ձևի։ Եթե մի մարդ, ասենք, տված է ի վերուստ, դա չես կարա իր այդ մրցակցես, ոչ մի ձևի։ Լավ, այդ մարդուն այդ ձևի բռնիր տարար։ Բայց գործարաններ, էս մեր նման մարդիկ 100 հատ հիմնարկ փակեցիր։ Չես մտածում, որ այդ մարդիկ քո տնտեսության մեջ այդ մարդու լիքը ներդրումը կա։ Ինչ որ ունես անձնական հարցեր էլ, էդի կարող է մենք չհասկանանք էլ դրանից։ Նստեք իրար հետ ձեր հարցերը լուծեք, բայց այս գործարան էս 1300 հոգի մարդ ստեղով է ապրում։ Առավ իրավապահների հետ բանակցություններ են ընթանում, նաև էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչը կա այնտեղ, այն ժապավենը, որով փակել էին վարչական շենքը, կտրված է, ներսում գտնվում են քննիչները։ Ինչ սպասելիքներ ունեք, արդյոք կբացվի ըստ ձեզ գործարանը։ Եթե չբացվի, Ես սպասելիքներս մեծ է, դրա համար էսքան համբերատար է ժողովուրդը, որ պետք է առավոտը Ոնց որ կա, դենց իրա տոպրակը վերցնի, իրա հացով, ջրով գա այս մարդը ստեղ, չնայած ջուրը մենք ունենք ըստ պահանջի խմելու։ Այդ հարցն էլ ա լուծված։ Բանակցությունների արդյունքում որոշ Ուրեմն Զոդի մոստը մենք կփակենք կամ էլ կառավարություն Երևան ուղիղ, ախպեր, չհասկացա, մենք պետք է հարկ մուծենք, որ այս ոստիկաններին, որ բերել են այս արևին, կայնեցրել են այս տղեկին, դրանց էլ կարենա աշխատավարձ տա, որ չտվեց այդ հարկերը, այս պետությունը, ես, դուք, ամեն մեկս 20% մեզնից փող ենք տալի պետությանը, որ չաշխատանք, չտվեցինք, այդ պարոն ոստիկաններին որ դու ցավ վարձատրելու, ավտոմատ 5 ամիսը մեկ, 10 ամիսը մեկ ինքն էլ է ռոճիկ ստանալու։ Եթում ենք ընդե, ինչի մեջից հելել ենք, 20 տարի հետ ենք եթում։ Ժողովուրդ, էսի լուրջ հարց է։ Ես էս բոյս չեմ առնելու, էտամ մի հատ սես լակոտի խնդրեմ, որ ինձի հաց տա տանեմ երեխես ուտի։ Մենք էդ էլ ենք տեսել, մենք էդ սերունդից ենք։ Բայց լավն ու 14-ը ջոգում ենք հիմա։ Պարոն վարչապետ, ամոթ է։ Ահագին լուրջ մարդ էինք ճանաչում։ Ամոթ է, ամոթ է։ Էսի պլոմբելով դու Ծառուկյանի հետ քո հարցը չլուծիր։ Դու ժողովրդին ես կեսից ավել ես գործարանի, որ խորանանք, տոպերամը իրան են ընտրել։ Ի դեպ Գագիկ Ծառուկյանը բանտից Ակնկալիքները, որ պետք է դրական ըլի։ Նա բանտից ուղերձ է եղել, կարդացել եք, դիմել է իր ժողովրդին, ասել է, որ շարունակելու է իր ազգանվեր գործը, լինելու է երկրի Իրա ցավը տանեմ, իրա կողը կայնած ենք։ Իմ ցանկությունը գիտեք որն է, Թագավորից, մեր թագավորն է։ Ապրեք ժողովուրդ։ Մեր ժողովուրդը, սկսած ինձնից ու քեզնից, քորիկ ջան, մեկս մեկին հարգանքով մոտիկանա։ Մենք հայ ենք, Սա չէ՞։ հարցերն էլ լուծում։ Մեր ազգը հայ է։ Եթե մեկը ավարիա տա մի տեղ մեռնի, սաղս է ցավ ենք ապրում։ Ասում ենք ջահել էր, չգիտեմ, խի ինչի համար։ Բան նույն ազգն է։ Նիկոլը եթե հայ չի, դնենք մի կողմ, վերցնենք, ասենք մեր վարչապետը հայ չի։ Եթե հայ է, ինչի համար է մյուս հային տրորում։ Համագործակցեք, նստեք բանակցությունների, խոսացեք, ամեն ինչ այսօր մարդու խոսալով է լինում։ Ոչ թե էս ինչ ձև է, փակել են, ես անձամբ ես ոգևորված եմ, եթե 15-ին իմ աշխատավարձը չնստեց, ես չգիտեմ ինչ եմ անելու։ Եթալու եմ իրանց տուն։ Չգիտեմ տան տեղը, չգիտեմ, եթե կա ձեզանից մեկը կարա ինձ ուղեկցի, ես գալիս եմ, կներես։ Կառավարական առանձնատուն եք ուզում գնալ։ Ես չգիտեմ իրան տեսնեմ, ասեմ իմ էս հարցը ով ա լուծելու։ Ավելի լավ բան եմ ասում։ Եթե կներեք, ես հա միտքս ավարտեմ, լսեմ ձեզ։ Եթե այսօր մեր գործարանը չաշխատեց, առավոտը սաղ իրանց պերերի սենց ասած, վերցնում ենք ուղիղ Զոդի մոստ։ Ուղիղ Զոդի մոստ։ Փակելու ենք, կատվածարար անենք, ոնց որ մեր տներն ա էդի ասե։ Արդեն մեկնաբանություններ են գրում։ Դուք ասեցիք, այստեղ կեսից ավելին ոնց որ Փաշինյանն է ընտրել։ Դե հա, ասենք մի ով կարավ ասի խի։ Ասել էր, որ Ծառուկյանին նստացնելու, այդ կեսից ավելին եթե ընտրել է, բայց ժամանակ չէր Չէ, ուզում եմ ասեմ, մարդու մեծա հոգի իլել է, որ Այսինքն չի շփվում ենք, էլի ասենք իրար մեջ։ Ոչ մեկ- Դե ումն է ինչ ասես, շառանը, արա, գրեմ կորցվես, արա, էդի խոսքի Նիկոլի ոչ դա, գրեմ, գցեմ ջեբդ, բռնեմ դատեմ։ Ասենք էդի ինչ։ Հա ջան։ Զավոդի աշխատանք Ումը, ումը։ Կարապ մի հատ մեկին բերի, ասենք, ռուսերեն ասա, Ով ումը ում պիտի ասել, տանի, ում որ ինքը ընտրի։ բանա։ Կա մեկը, որ մեկին ասել է։ Ասենք, չի ասես քաոս սարքում մեր Էս համար։ ինչ ասելու։ Կյանքներս պրծավ, Ես չհասկացանք ձեզ որտեղ ասել եմ ենք։ ում ընտրեք։